Գնացինք, նա հաստատվեց, ու մոտ չի ստացվելու դա։ Ես քեզ ասում եմ, ես հասկանում ես հիմա։ Հարց չկա, ես էլ այտենց աղջկա հետ սեղան չեմ նստում։ Մի նստի։ Դե հաջողություն։ Սիրասուն։ Մի մասնակից, մեկ գնահատական։ Իրոք, կա պրոյեկտում մարդ, ում ես դնելու եմ մեկ։ Հայկական առաջին reality dating show։ Historia de un amor. Երդվում եմ, նայեք, նայեք, ոնց է սիրահարվում։ 20 միլիոն դրամ մրցանակային ֆոնդ։ Հաղորդումի ձեռք բերեմ իմ կյանքում։ Քեզ էդի 1000 հատ 20 միլիոն արժի։ Даже հուզվեց։ Էմոցիոնալ եմ նմանատիպ հարցերում։ Ամիսներ տևած քասթինգ։ 35-ը լը մի քիչ ուտվում է, 35-ը նույն 40-ն է, օքեյ լրի։ Yeah։ Տարիքային տարբերությունը իրանն ասում է ինչ խոսք։ Ջնջիր դրան, հեռացրա, վերջ։ Ես չեմ կարող իրա հետ պայքարի մեջ մտնել։ Բայց շատ մի քիչ այնպես հնչեց, կարծես ես երկու անգամ ժամադրել եմ իրեն ու մերժվել եմ։ Ընտրված 12 մասնակից։ Անկոպ կոտակներ էր անում, չի հասկանում, որ իմ նման աղջկա հետ այդպես բաներ չեն խոսում։ Սիրուն տուն ա, բասեյն ա, այնց սաղ քնեն, կողքը խոտեր կա, բան կա։ Դեյթից վերադարձել եմ շատ տհաճ, շատ անդուր էմոցիաներով։ 36 ժամադրություն Հայաստանով մեկ։ Անձնական հարաբերություններ ես չեմ պատկերացնում։ Դիտեք այս շաբաթ և կիրակի 20:00-ին։ Եթե կարող ես նկարագրել սերը, ինչ է, ուրեմն երբեք չես սիրել։ Monk 3 YouTube-յան ալիքով։